1869 թվականի սեպտեմբերի 26-ին արեստավոր Գևորգ Սողոմոնյանի եւ Թագուհի Հովանեսյանի ընտանիքում ծնվեց Սողոմոն Սողոմոնյանը, ապագա մեծ երաժիշտ Կոմիտասը, կոմպոզիտոր, ազգագրագետ, գիտնական, մանկավարժ, խմբավար, երգիչ, հասարակական, հզոր եռանդի տեր արվեստագետ Կոմիտասին վիճակվեց շրջադարձային դեր խաղալ հայ երաժշտական մշակույթի պատմական զարգացման ճանապարհին։ Կոմիտասյան երգերով երկրի եթերում երգում է անցյալը, ներկայացնում են Երկիր մեդիա հեռուստաընկերությունը և ժպիտ ակումբը։ Ծրագրի սկզբում լսենք Կոմիտասի գարունա ստեղծագործությունը, երգում է Սոնյան։ Քանի կարուն է ղարիպներու սիրտա գունդ-գունդ արուն է գրունկ ճան գարուն է կրունկ ճան գարուն է ախ սիրտը սարուն է կանչե կրունկ կանչե քանի աշխարհնարեկակ սիրտս կարոտ է կրունկ ճան արոտ է կրունկ ճան արոտ է ախ սիրտս կարոտ է կանչե կրունկ կանչե քանի արև է աշնաններ տասերքիր յարիս բարև է կրունկ ճան արև է կրունկ ճան արև է ախ յարիս բարև է կրունկ ճան արև է կրունկ ճան արև է ախ յարիս բարև է Պատանու ապագան կան որոշեց գեղեցիկ ձայնը։ Էջմիածնի ճեմարանի համար լավ ձայն ունեցող երեխա ընտրելիս խորաթապանց եպիսկոպոս Դերցակյանը 20 որբերից Սողոմոնին է առանձնացնում։ Էջմիածնում անցկացված տարիներին Կոմիտասը հաղորդակից եղավ հայկական մշակույթին և մասնավորապես հայ գրականությանն ու պատմությանը, բայց նրա վրա ամենամեծ ազդեցություն թողեցին հայ գեղչուկ երգն ու երաժշտությունը և ուսումնառության տարիներին, նա իր կյանքը նվիրեց ժողովրդական երգերի ու երաժշտության գրառմանը, ուսումնասիրությանն ու այնուհետև մշակմանը։ Ալագյոս աչերդ և Էրվում եմ, երգում է Հասմիկ Զաքարյանը։ Չիտողում սերատ,
սվարեն կաշացա, էրվում է մերվում, ինչ անեմ, որ կաշացա, էրվում է մերվում, սիրտս հալած մաշացա. Ազար 1893 թվականին ավարտելով ուսումն էչ միացնում, Կոմիտասը նշանակվում է ճեմարանի երաժշտության դասատու և երգչախմբի ղեկավար։ Նույն թվականին աբեղա ձեռնադրվելի ստանում է Կոմիտաս անունը։ Լուրջ մասնագիտական կրթություն ստանալու նպատակով նա 1895 թվականից Թիֆլիսում պարապում է Մակար Եկմալյանի մոտ, իսկ հաջորդ տարի մեկնում Գերմանիա։ Ավարտելով ուսումը, Կոմիտասը վերադարձավ էչ միացին և ոգևորությամբ ու ստեղծագործական ավյունով վերսկսեց իր գործունեությունը ճեմարանում։ Քելեր ցոլեր, երգում է Ալին Գոյանը։ Երկում է անցյալը ծրագրի տաղավարում են Մայրաթոր Սուրբ Էջմիածնի կարուսչական կենտրոնին կամավորները։ Ողջունում ենք նրանց, ձեր ծափարությունները օգեշնոր հարկովմա Աբեղա Խաչատրյանին, կարուսչական կենտրոնի պատասխանատուին, ինչպես նաև տիկին Կարինե Նադիրյանին, հայր Թովմայի խորհրդականին, մեր ողջույնները։ Եվ իհարկե հարցս ուղեմ հայր Թովմա Աբեղա Խաչատրյանին, ինչ տեղ է զբաղեցնում Կոմիտասի արվեստը ձեր կյանքում և որքանով է նկատելի Կոմիտասյան շունչը Մայրաթորում։ Նախ ողջունելի է նմանատիպ հաղորդաշարը,
մաղթում եւ օրնում ենք, որպեսզի շարունակեք մեր ազգային ավանդները պրոպագանդել։ Եվ անդրադառնալով հարցին, կուզեմ իմ կյանքից մի փոքր բան պատմեմ։ Հենց առաջին օրերին, որ մուտք գործեցի Գևորգյան հոգևոր ճեմարան, հիշում եմ, որ առաջինը ծանոթացրեցին Գևորգ 4-րդ կաթողիկոսին ճեմարանի հիմնադրի հետ, իր կյանքը պատմեցին, իսկ երկրորդը տարան ճեմարանի դալիչ, որը Կոմիտասի անվանումն է, եւ ասացին, որ այստեղ է գործել Կոմիտասը, այստեղ է իր փորձերը արել, այստեղ է երճախումբը հավաքել, այստեղ է երճախմբի հետ աշխատել եւ այլն եւ այլն։ Ես որպես երաժիշտ, նաեւ քամանչահար, իմ մոտ դրամատուրգություններ արտնացրեցին, բնականաբար Կոմիտասյան շունչը մի անգամից ներգործեց իմ կյանք եւ միայն այն զգացումը, որ Կոմիտասն է այդտեղ գործել եւ այս դաշնամուրի վրա միգուցե նաեւ Կոմիտասն է իր մատքերը դրել, իր երկերը շարադրել եւ այլ մշակումները կատարել, արդեն իսկ կարծում եմ, որ նպաստավոր պայմաններ են ստեղծում, որպիսի ճեմարանի այսօրվա ուսանողը եւս շարունակի Կոմիտասի շնչով շարժվել եւ նույն ոգով առաջնորդվել։ Իսկ Կոմիտասը առհասարակ մայրաթորում շատ մեծ տեղ է զբաղեցնում, բնականաբար իր երկերով ինքը ապրում է մեր մեջ, մեր միաբանական բոլոր ժողովների, հավաքների եւ հավաքույտների ժամանակ մշտապես երգվում են նրա երգերը, նրա մշակումները։ Եվ կարծում եմ, սա առավաչյան է նրա, որ Կոմիտասը իսկապես մնայուն ավանդներ թողեց ոչ միայն հայ ժողովրդի սրտում, այլ նաեւ մեզ միաբանակից, իր միաբանակից կրսեր եղբայրների մոտ։ Շնորհակալություն։ Լսենք նաեւ հայ Թովմայի խորհրդական տիկին Կարինեն Աբիրյանին, խնդրեմ։ Առաջին անգամ եմ այս հաղորդաշարին, ուզում եմ ողջունել եւ մի փոքրիկ այսպես, եթե կարելի է, ուղում, ես կասեի ոչ թե Կոմիտասի հարցում երկում է անցյալը, ես կասեի երկում է անցյալը, երկում է ներկան եւ ապագան, որտեւ Կոմիտասը ինձ համար դա ազգային արժեք է եւ ես ողջունում եմ այն առումով, որ մենք փորձում ենք եւ դա կստացվի հաստատ մեր մատաղ սերնդին, որ հիմա լսարանում հիմնականում նրանք են, դաստիարակել այն ոգով, որ նրանք իսկապես ճանաչեն արմատները արժևորեն, որպեսզի ինչպես նժդեհ կասեն, մեզ ընտեր դառնան ուժարագորդ լինեն այս երկրի։ Միայն ժամանակ մենք պատասխանում ենք եւ փորձում ենք գտնել Չարենցյան հայտնի բանաձևը, ով ենք մենք, որտեղից են գալիս եւ ուր են գնում, թերևս այսքանը։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Սելի բարեկամներ, մեր ծրագետ աղավարում է Կոմիտասագետ, նաև երգիչ երաժշտագետ Տիրան Լոկմագյոզյանը, բարի երեկո։ Եվ ցանկանալի լսել ձեր կարծիքը, ընդհանրապես հայ երաժշտարվեստում ինչպիսին է դերը Կոմիտասի, նաև եւս մեկ հարց, գիտեմ, որ ավարտել եք Ստամբուլի կոնսերվատորիան, այնտեղ հետարքիր ինչպիսին է վերաբերմունքը Կոմիտասի արվեստի հանդեպ։ Նախ Կոմիտասի արվեստին, հայ երաժշտության մասին, իհարկե, եթե Կոմիտասը չլիներ, մենք այսօր հայ երաժշտություն այսպես ինչպես որ կա, մենք չենք մնանա, դա բոլորին ծանոթ է, այստեղ շատ բան չկա իհարկե ասելու, միայն շփախտաբար մենք թերանում ենք Կոմիտասի արվեստը եւ հայ երաժշտությունը աշխարհին ծանոթացնելու գործում։ Ստամբուլում, որ հարցնում եք, ժամանակին, այն ժամանակ, երբ որ ես ուսանում էի, հայ լինելը այնքան հեշտ չէր, ինչքան այսօր, ավելի մի քիչ հեշտացած է, որովհետև այսօր հայ լինելը մի քիչ մոդայիկ երևույթ է եւ հայկական երաժշտությունը կամ հայերի հետ կապված ամեն ինչ, այն ժամանակ մենք չէինք կարող հայերեն երաժշտություն ներկայացնել կոնսերվատորիայում, չնայած որ մենք դա ուզում էինք, բայց ասեմ, արվեստագետը մի քիչ տարբեր է մտածում, քան ընդհանուր ժողովուրդը, օրինակ իմ դասախոսս ուներ Կոմիտասի բոլոր հատորները, ես չունեի այն ժամանակ այնտեղ, իսկ իմ դասախոսը ուներ թուրք լինելով հանդերձ, բայց վերջի տարիներս մի քիչ հետաքրություն առաջացավ Թուրքիայում հայերի եւ հայկական արվեստի հետ կապված, օրինակ 2010 թվականին Կոմիտասի մասին միջոցառումներ կատարվեցին եւ մասամբ կառավարությունը անգամ մասնակցեց այս խնդրին, եւ այն ժամանակ, որ այն ժամանակեր, որ ինձանից նաեւ խնդրեցին, որ մի Կոմիտասի մասին գիրք պատրաստեմ, ես պատրաստեցի այս փոքրիկ գրքույկը, թուրքերենով հրատարակված առաջի գիրքն է Կոմիտասի մասին, սա կոչվում է Կոմիտաս, այս հողի ձայնը։ Այսինքն, իհարկե, իրենք իրենց մեխնել նաև այստեղ ուզում են արտահայտել, թե
այդ հողում ծնված մարդու մասին ինչի այդ հողի բնակիչները այսօր ոչ մի բան չգիտեն։ Ասեմ, որ Կոմիտասը ինքը, ինչպես քիչ առաջ ասեցիք, Թուրքիայում ոչ միայն ծնված է, այլ նաև հետագայում Ստամբուլում ապրել և ստեղծագործելով, ինքը կատարեց նաև ուրիշ աշխատանքները ոչ միայն հայ երաժշտության հետ կապված, ինչպես գիտենք Կոմիտասը ուրիշ ազգերի երաժշտություններ էլ է ուսումնասիրած, ընթացքում ուսումնասիրեց նաև թուրքական երաժշտությունը և հավաքագրեց բազմաթիվ թուրքերեն երգեր։ Դրանց մասին ես հոդվածներ ունեմ գրած և հետաքրքիր է, այդ երգերի մեծ մասը նաև հայերի կողմից ստեղծագործված երգեր են, հայ երաժիշտներ, անգամ Կոմիտասի հայրը, ինչպես գիտենք մենք, նաև եկեղեցում դպիր է եղել և ինքը նաև նվակել է, երգել է, Կոմիտասի հոր ստեղծագործությունն եմ գտել ես նրանց մեջ։ Եվ ոչ միայն հավաքել, այլ ինքը նաև ստեղծագործել է թուրքերեն լեզվով, այսինքն փորձել է նաև թուրքերին երաժշտություն տալ։ Բացի այդ, Կոմիտասի անծանոթ էջերից մեկն էլ Կոմիտասի գերմաներեն ստեղծագործություններն է, 1896-99 թվականներին, երբ Կոմիտասը Գերմանիայում էր ապրում, ինքը ստեղծագործել էր նաև գերմանական շնչով, գերմանական բանաստեղծությունների հետ կապված։ Կոմիտասի մենք միայն այն ժամանակ լավություն արած կլնենք, Կոմիտասի անունը փառաբանած կլնենք, երբ մենք մեզնից դուրս կանք, այսինքն ոչ միայն հայկական շրջանակները, Կոմիտասը մեծ երաժիշտ էր, ինչպես որ մենք միշտ ասում ենք, բայց մենք իր մեծությունը գնահատելով հանդերձ գործեր չենք անում դա տարածելու գործում, օրինակ երբ որ Կոմիտասը Գերմանիայում ապրում էր, Կոմիտասը և հայ երաժշտությունը այն ժամանակ ճանաչվել էր աշխարհի Եվրոպայի երաժիշտների շրջանակում, այսօր այլևս մոռացված է հայ երաժշտությունը և Կոմիտասը, մենք պետք է դա վերականգնենք։ Եվ ոչ միայն Գերմանիայում, նաև ինչի՞ չէ նաև Թուրքիայում, թող իմանան, ճանաչեն, թե հայերը ինչ են արել նաև իրենց համար։ Շատ լավ, շնորհակալություն։ Այժմ ունկնդրենք Մայրաթոր Սուրբ Էջմիածնի կարուսչական կենտրոնի կամավորներին, խնդրեմ։ Դասավանդում եք Կոմիտասի անվան Երևանի պետական կոնսերվատորիայում, անձամբ ձեզ համար ձեր կյանքում ինչտեղ է զբաղեցնում Կոմիտասի արվեստը և արդյոք բավարար չափով է այսօր երիտասարդ սերնդին մատուցվում, ներկայացվում Կոմիտասյան արվեստը։ Ուրեմն ասեմ, որ ես մեծ հաջույքով և մեծ հպարտությամբ եմ միշտ ներկայացում Կոմիտաս, թե Հայաստանում, թե արտասահմանյան երկրներում համերգների ժամանակ պարտադիր անկախ ծրագրից մի բաժինը անպայման նվիրում եմ Կոմիտասի ստեղծագործություններին և մեր հայ հոգևոր երգերին։ Կոմիտասն էր ասում, որ հայկական հոգևոր և ժողովրդական երգերը քուր և եղբայր են և նույն կազմությունն ունեն։ Եվ երբ օտար հանդիսատեսը հիացմունքով լսում է Կոմիտաս և իր կարծիքն է հայտնում, ասում է, որ այդպիսի գեղեցկություն երբևէ չեն լսել, որ դա բացառիկ է, անչափ գեղեցիկ է, յուրահատուկ է, ես ինձ շատ հպարտ եմ զգում դրա համար։
Շատ լավ, իսկ կոնսերվատորիայում արդյոք այս երիտասարդ սերնդին բավարար չափով է ներկայացվում Կոմիտասի արվեստում։ Ասեմ, որ կոնսերվատորիայում ամեն ինչ արվում է, որպեսզի մեր երիտասարդները ճիշտ հասկանան, գնահատեն Կոմիտասին, որովհետև Կոմիտասի խոսքերը հիմա մեջ բերեմ, Կոմիտասն ասում է, որ հայկական ժողովրդական երգը հայ մարդու սրտի և հոգու վճիթ հայլին է։ Ուրեմն պետք է Կոմիտաս կատարել այնպես, որպեսզի այդ վճիթ հայլին երբևէ չխաթարվի, մնա մաքուր, այնպիսին ինչպես կա, ոչ մի դեպքում չի կարելի ձեռք տալ, չնչին փոփոխություն նույնիսկ անել չի կարելի Կոմիտասի դեպքում։ Ես վստահ եմ, որ Կոմիտասը ինքն էլ հիմա նման խնդրանքով կդիմեր մեր երիտասարդներին, որ չաղավաղենք մեր ազգայինը, մեր մաքուրը, մեր գեղեցիկը, մեր իսկական հայկականը պահենք, պահպանենք և փոխանցենք հաջորդ ծերուններին։ Կոնսերվատորիայում ամեն ինչ արվում է, որպեսզի վերաբերմունքը այդպիսին լինի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ 1915 թվականի ողբերգական իրադարձությունները և Աքսորի ճանապարհին կրած տարապանքները Կոմիտասին հոգեկան ծանր վիճակի հասցրեցին։ 1919 թվականին երաժշտին տեղափոխեցին Փարիզի մասնավոր հոգեբուժական հիվանդանոց, ուր նա մնաց մինչև իր կյանքի վերջը։ 1935 թվականի հոկտեմբերի 22-ն էր դա։ Մեկ տարի անց Կոմիտասի աչյունը տեղափոխեցին Երևան, հայ մշակույթի խոշորագույն գործիչների պանթեոնը։ Այժմ ուկնդրենք Չինարես ստեղծագործությունը, երգում է Երևանի պետական կոնսերվատորիայի վոկալ ամբիոնի դոցենտ և ազգային օպերայի թատրոնի մեներկչուհի Արմինե Սեյրանյանը։ Դիմավորեք Արմինե Սեյրանյան և Միլեն Շոուբալետ, գեղարվեստական ղեկավար Արթուր Եղոյան։ Thank you.
Հագեցած ու արդյունավետ էր Կոմիտասի խմբավարական աշխատանքը Էջմիածնի Ջեմարանի երգչախմբի հետ։ 1905-7 թվականների ընթացքում նա դասախոսություններով ու համերգներով հանդես է գալիս Անդրկովկասի և Արևմտյան Եվրոպայի քաղաքներում՝ Թիֆլիս, Բաքու, Փարիզ, Բեռն, Լոգան, Ժնև։ Կոմիտասի համերգային շրջագայությունները նպատակ ունեին հասարակությանը ծանոթացնել հայ ժողովրդական երաժշտությանը։ Հովհանես Վարանդեցու խոսքերով գրված «Հայաստան» երգը այժմ կներկայացնի Արտակ Ստեփանյանը։ Վաղուցիվես երազելով երաժշտանոց ստեղծել հայ երիտասարդության համար Կոմիտասը հույս էր տածում իրականացնել այն Պոլսում, սակայն երաժշտանոցի փոխարեն շատ ջանք գործադրվելուց հետո Կոմիտասին հաջողվեց ստեղծել 300 հոգուց բաղկացած Հուսան երգչախումբը, որի կազմակերպման նոժանդակեցին հայ երիտասարդությունը, արվեստասեր հայրենակիցները։ Կոմիտասի ղեկավարած երգչախումբը մեծ հաջողությամբ հանդես էր գալիս Պոլսում, Իզմիրում, Եգիպտոսում և այլ քաղաքներում։ Այժմ լսենք Կոմիտասի հովարեք ստեղծագործությունը, երգում է Ալյա Սետրակյանը։ Share.
Հասարակությունն այսօր հայ երաժշտության մեջ ազգայինի համար առանցքային հարցերի լուսաբանման տեսակետից ամենից արգասովոր ճյուղերից է։ Կոմիտասյան երկերով երկրի եթերում երկում էր անցյալը, լավագույն մաղթանքներով ժպիտակում և երկիր մեդիա հեռուստաընկերություն։ Կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթից։